hacem rahatlıkam, uzem rabirel, araya para itayan, or yuro çamun bir para vore, odan avro, çifes por harman edesin hasere. Parko damasızo, ays badehuti anamar. Ողոս հարակյալի նամակներեն մի քանի գդորներ պատրաստած էի, իսկ այսօր ուզեմ ներկայացնել մի կադր։ Ողոս հարակյալ աստծո կողություն, առաջին երկու բաժիններում մեջ ողոս հարակյալ աստծո կողություն գայքն է։ Մենք որ հերացած էինք աստծո, աստծո մեր ցավոր եղանք Քրիստոսի արյունովը։ Մենք որ աղքատ էինք հարստացանք Քրիստոսի աղկատանալովը, մենք որ խավարի մեջ էինք, լույս եղանք Տերոջ մոտ, մենք որ հանցանքներու եւ մեղքերու մեջ էինք, մեզ Քրիստոսի հետ ընդանացուց եւ անոր հետ նստեցուց սուրբերու հետ։ Երրորդ բաժնի մեջ Պողոս հարակյալ պատվել գուտահավատացյալներուն, իսկ այսօր քեզի եւ ինձի որ զիրար սիրենք, իրար կորովալի ծլանք, քանի մահամար հոգ չենանք, դերոջ մով ուրախանանք, ըստեպ աղոտքի մեջ ըլանք։ Սիրելի հավատացյալներ, մենք որպես հավատացյալներ շատ անգամներ մենք մեր մագարտակի վրա չենք մնար։ Քրիստոնական չափանիշի սահմաններում մենք չենք մնար։ Եվ այսօր շատ անգամ մենք մեզի դարձնենք, թե ինչ է տարբերությունը հավատացյալի և ոչ հավատացյալի, գղերականի և ոչ գղերականի մը։ Ամենս տմրած վիճակ ունենք այսօր Պողոս հարակյալը, Պողոս հարակյալի խոսքերով, պատվերներով եկեք ամենքս մենք մեզի կրնենք և լեսնենք, թե որ չապ մոտ ենք իսկական Քրիստոսի աչքերով դիտված իսկական հավատացյալներ կոչվելու։ Թող Տերը մեզի օգնե, որ իսկական հավատացյալներ ընանք իր պարգին համար։ Ամեն։ Քոհանալով հոր աստուծմե, որ մեզ լուսո մեջ բնավող սուրբերուն վիճակին մասնագից ըլալու արժանացուց, որ մեզ ազատեց խավարի իշխանությունեն և իր սիրելի որդուն թագավորությանը բողոքեց, որով մենք բրկություն ունենք իր արյունովը, այսինքն մեղքի թողություն, որ աներևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածներուն անդրանիկը։ Վասնձի անով ամեն բանը ստեղծվեցավ, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա, անոնք որ երևան ու անոնք որ չեն երևնալ, թե աթոռները, թե դերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, բոլոր բաները անով ու անոր համար եղան, ու անիգա ամեն բանը առաջ է, ու անիգա ամեն բանը առաջ է, և ամեն բան անով հաստատ կգնա, ու անիգա է մարմնին, այսինքն եկեղեցվող գլուխը, որ սկիզբն է մերելներուն անդրանիկը, որպեսի ինքը լա ամեն բանի մեջ նախավարի։ Վասնձի ինչպես մեգուն անհնազանդությունովը շատերը մեղավոր եղան, այնպես մեգուն հնազանդությունովը շատերը արդար դիտան։ Ինչպես մեգուն հանցանքովը բոլոր մարդոց թատավարդության վճիր եղավ, այնպես մեգուն արդարությունովը բոլոր մարդոց կյանքի արդարության շնորհ եղավ։ Որովհետև մարդով եղավ մահը ու մարդովալ մերելներու հարությունը։ Վասնձի ինչպես աթամով ամենը կմեռնի, նույնպես Քրիստոսով ամենը կենդանի դառնա։ Արդ գաղա չեն ցեզի եղբայրներ Աստուծո ողորմությունովը, որ ձեր մարմինները ընձայեք կենդանի զոհմը սուրբ Աստուծո հաճելի, որ է ձեր կանավոր պաշտոնը։ Եվ մի գերմարանի գայց աշխարհին գերմարանքովը, հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք,
որբեսի կնեկտե ինչ աստծո կամքը, որ բարի ու հաջելի ու կատարյալ է։ Կանզի ասված զանիկավոր մեղ չերկի դեր, մեզի համար մեղավոր սևեց, որբեսի մեն գանոր միջոցավ աստծո արդար դերը լակ։ Թե ինչ ձեզի համար աղկատ եղավ անգոր հարուս դեր, որբեսի թուկ անոր աղկատանալովը հարստանակ։ Եվ թուկ, որ հանցանքներու եմ մեղկերու մեջ մերած էիք, ինչ ձեզ կենտանացուս, որոնց մեջ ադենոք կբտտեինք մեր մարմնին ծանգություններովը, եմ մարմնին ու մտքին ուզածը կկատարեինք, ու պնության, պարգության որդիներ էինք, բայց աստված, որ մեզ է ողորմությունով, իր արած սիրույն համար, որ մեզ սիրեց, եվ հանցանքներու եմ մեղկերու մեջ մերած էինք, մեզ Քրիստոսի հետ կենտանացուց, ու անորետ մեզ հարուց, ու անորետ նստեցուց երկնավորներու մեջ Քրիստոս Իսուսով։ Վասնձի շնորքով բրգված եք դու քաղաքի միջոցավ, եվ այս ոչ թե ձեզ մեր, հավա աստծո բարքերն է, ոչ թե ձեր գործերը, որ մեկը չվարձի։ Քանզի Հիսուս Քրիստոսով թուք որադեն մհերավոր էիք, մեր ծավոր եղա Քրիստոսի արյունովը։ Վասնձի անիգա է մեր խաղաղությունը, որ երկուկը մեգրավ, ու մեջտեղի պաշալող բադը, այսինքն իրարու միջև եղած թշնամությունը իր մարմնովը կագեց։ Քանզի անոր ձեռքով մենք երկու ցալ մեկոքիով հորում ոդենալու արտոնություն ունենք։ Ուրեմն, ալ ասկե եդև դու գոդար ու բանտուղ չեք, հավա սուրբերու կաղակացիները ու աստծո ընտանիքը, արաքյալներու նումար քարեներու հիման վրաշինված, որուն անգյունին գլուխը Հիսուս Քրիստոս է։ Թեպետ, ադեն մտու խավար էիք, բայց հիմա լույս է դերոճմով, լուսով որդիներու մեզ կալեցեք։ Քանզի հոգույն բդուղ ամեն գերպարությունով ու արդարությունով ու ճշմարտությունով է։ Քննեցեք ինչ է դերոճ աջելի, ու գծորդ մի լա խավարի անբդուղ գործերուն։ Մանաման, զանոն քանդիմանեցեք, վասնձի ամոնց մեջ քաղդուկ գործված բաները խոսիլն անգամ ամոթ է։ Քանզի աստծո բոլոր բրգարար շնորհքը մարդոց երևցավ, որ անպաշտությունը ու աշխարհային ցանկությունները ուրանանք, եւ ըստկաստությունով, եւ արդարությունով, եւ բարեպաշտությունով ապրեինք այս աշխարհի մեջ, ու սպասեինք այն երջանիկ ուսին, եւ մեզ աստծո, եւ մեր բրգիչ Իսուս Քրիստոսի բարքին հայտնվելուն, որ իրանցը մեզի համար դվավ, որպեսի մեզ ամեն անորետն է ազատե ու մատրե, իրեն սեպական ժողովուրդն է բարի գործերու նախանցավոր, վասնձի մենք աստծո առջև Քրիստոսի անուշոն ենք փրկվածներու գործվածներու մեջ, քանզի թեպետ այս մեր դուրսի մարդը դավականի, սակայն մեր ներսի մարդը օրեոր գնորոգվի։ Վասնձի մենք երևցած բաներու չենք նայիր, հավա չերևցածներուն, վասնձի երևցած բաները ժամանակավոր են, բայց չերևցածները հավիտենական։ Ամեն թարնություն ու պարգություն ու սրտմտություն եւ աղավակ եւ հայույություն վերցվից ես մեն, ամեն չարությունով մենտեղ, ու իրարու հետ քաղցր եղեք, կտած ներելով իրարու, ինչպես ասված Քրիստոսով ներեց ձեզի նույնպես ալթուք։ Ուստի աստծո ընդրյալ սուրբերու եւ զավակներու մեզ ձեր վրա արեք քութը, ողորմությունը, քաղցրությունը, հեզությունը, խոնարհությունը, երկայնամտությունը, իրարու համբերելով եւ իրարու ներելով, եթե մեկը մեկուն դեմ դրդուճ ունենա։ Եվ ամեն բաներու վրա սերը հագեք, որ կատարելության գաղտն է, սերը երկայնամիտ է, սերը քաղցր է, սերը չնախանձիր, սերը չկորոզանար, չհվարդանար,
anvayel varmung çunenar. İlena çıpındırır. Pargutyan çıkır kırmır. Çarutyun çıkorlir. Haba çışmandutyan hıntagiz kılmam. Asıktı zon man o yığek sireli zavat nörbez usirva var vetsey. İnçbez Kristos al mesiret. Uyansı mezi hamar vatnet. Anu şahot padarak uzor kıllavo basıcı. Hin martı irkor zero tevrayın anetsey. Uhakek ayn noru kidutyunov norokvaz irisden zoğuyum batkerim bez. Ur huy naharya azatkam zara çıga. Haba Kristos e ammena ammen panimleriş. Urrah yerek deroçko tarzi algısem. Urrah yerek. Ser kaksutyuna ammen martoz do gaybni illa. Panima hamar hok miyenek. Panima hamar hok miyenek. Haba ammen panimeç. Ağutko ve açanko. Kohutyun olmekte. Ser hıntvazlere aslı zuhay miyelma. U aslı zuha ağutyunu voran men mitke vere. Ser sirder umitger vidi vahvane Kristos İsus ol. Yeh bayra sirutyan meç iraru korovali itsevek. Yeh bayra sirutyan meç iraru korovali itsevek. Batvelu meç irar me anzek. Batvelu meç irar me anzek. Çanki meç tulasir çıllak. Hokiyo korpoketek. Deroca zarayetek. Huyso urak yerek. Nehutyan meç hamperetek. Istep ağotki geçek. Surperun betkerun haort yerek. Ampar davanutyun minek. İngsiknik imastuni dev mitinek. Çarutyan poharem megun çarutyun minek. Ammen martoz, pari paner önelu hop darek. Yete parganat, mehk mikorzet. Arevı ser pargutyanı vıra mara çımıtne. Arevı ser pargutyanı vıra mara çımıtne. Pan mı kırkrut yunov, gam sınabarzut yunov minek. Haba honarut yunov, megizmek ceransen lavsevecek. Haba honarut yunov, megizmek ceran sen lav sevecek. Miyayn anzernut şahı minayik, haba ammen mege irengerin al. Ammen adel urah yerek, an tatar avot kerek, surpokin mimarek, markaraytünleri miyar hamarek, ammen pamportetek, parin amur pırnetek, u ink, haotyan asfazı ces polorovin surpune. Ucer kolor hokin, umarmino uşunçı, anarat bahvi. Minçe merder Hristos Kristosi kalu adeda. Amen. Amen.